Ես կարծում եմ, եթե հանրապետական կուսակցությունը մի օր ուզենա ստեղ քննարկում անցկացնի, ազգային ժողովի ղեկավարությունը դալիճը կտրամադրի իրենց, այլ խնդիրը արդյոք կկարողանան իրենք 132 մարդ հավաքեն դալիճ լցնելու համար, թե ոչ։ Այդ դա այլ խնդիր է։ Գիտեք ինչ, ես համարում եմ, որ նորմալ է, որ որևիցե կուսակցություն դիմի ազգային ժողովին, և ես կարծում եմ, ազգային ժողովը պարտավոր է տրամադրել դալիճը, որտեղ այդ դալիճը չի պատկանում մեկ կամ երկու կամ ազգային ժողով անցած կուսակցությունը, այդ դալիճը Հայաստանի Հանրապետությանը և կառավարությունների կառավարության շենքի տակ էլ նույնպես դահլիճ կա, նախկին ազգային ժողովի դահլիճ, որը նույնպես վարձակալությամբ վերցնում են կամ ինչ-որ նամակի դիմաց տրամադրում են, կրկնում եմ, եթե որևիցե կուսակցություն, լինի դա հանրապետականը, թե որևիցե մեկ այլ կուսակցություն, խնդիր ունի դահլիճային և կդիմի ազգային ժողովը, կարծում եմ ազգային ժողովը չի մերժի իրենց դահլիճ տրամադրելու հետ կապված խնդրանքը։